Իշխանությունը գտնվում է արտաքին ուժերի վերահսկողության տակ եւ այդ արտաքին ուժերի վերահսկողությունը չեմ մանրամասնում ովքեր, հա, արտաքին ուժերի հիմնական նպատակն է անել ամեն ինչ զրկել Հայաստանին այն հենարաններից, հա, որոնք պայմանական գոյություն ունեն տարածաշրջանում, դուր ներս գա թե չէ, մասնակի ընդունումը Հռոմի ստատուտի ոչ, տենց բան չի կարա լինի, որովհետեւ ինքը համապարփակ փաստաթուղթը կարա լինի հետևյալը, որ օրինակ ինչ որ վերապահումներ լինի, օրինակ Հայաստանը ընդունում է Հռոմի ստատուտը, բայց օրինակ սա չի տարածվում մեր օրինակ դաշնակիցների վրա, օրինակ եմ ասում, չգիտեմ կանեն թե չեն անի, բայց հենց այն փաստը, որ թուրք-ադրբեջանական ոմակը 3 կրկին ագրեսիա էր իրականացրել Հայաստանի Հանրապետության հանդեպ, որի արդյունքում ունենք 3 զոհ, վիրավորներ եւ այլն, եւ հենց նույն օրը սենց հայտարել, որ ուղարկում են ազգային ժողով վավերացման Հռոմի ստատուտը, որը ըստ էության արդեն ոչ թե իրավական, այլ քաղաքական փաստաթուղթ է դարձել, ինքը ինքնին լավ բան չի, ես շատ զգուշորեն եմ փորձում ձևակերպել որակավորումները, որովհետեւ առանցելներ իրավիճակը լարված է, եւ ինձ մի քիչ զարմացնում այն, որ իշխանությունը, չգիտես ինչու, կարծում է, որ մարդիկ այդ իշխանությունն է կարծում, չեն հասկանում կամ անգրագետ են, երբ որ ասում են մենք սա վավերացնում ենք, որ պարժենք Ադրբեջանին, ստում են իրենք Ադրբեջանի հետ ներեգություն, բանակցությունների մեջ են, եւ բացի դրանից ասեմ ձեզ ավելին, ի՞նչն է խանգարում օրինակ, եթե իրենք տենց են ասում, նույն Էրդողանին կամ նույն Ալիևին, որոնք ռազմական հանցագործ են, որը իդեպ բազմաթիվ անգամ հայտարարել էր իշխանությունը, օրինակ Ինտերպոլի գծով տան հետախուզության, ի՞նչն է խանգարում Հռոմի ստատուտը, ում են ինչ հեքիաթ պատմում, տեսեք, որ մենք հասկանանք իրականում ի՞նչ է կատարում, եկեք վերագրենք մեր վրա, պատկերացրեք Հռոմի ստատուտը, օրինակ Հայաստանի Հանրապետության հիշող բարձրաստիճան պաշտոնյայի մասով տալիս է ձերբակալության համաձայնություն, ու Ռուսաստանի Դաշնությունը հաշվի առնելով այդ ամենը սկսում է վավերացման գործընթաց, մենք ո՞նց կընկալենք, հասկանում եք, մենք միշտ սենց մեր վրա ենք սևեռվում, բայց եկեք մի հատ հակառակ կողմից նայենք, սա ոչ մեկ չի ասում ռուսը լավնա վատնա կամ ֆրանսիացին է լավնա վատնա կամ ամերիկացին, դա չի խնդիրը, խնդիրը նաև որ քաղաքականությունը իր մեջ չի պահունակում գործընթաց, հա, որը այս կամ այն առումով չի ազդի ու կապ չունի օրինակ ինչո գործընթացների հետ, խոսքը մասնավորապես Ռուսաստանի Դաշնության ղեկավարի մասը, որ օրդեր էին տվել ձերբակալությունը, որ Հայաստանը տանում է վավերացման, դրա հետ մեկտեղ էլ մի բան էլ մունաթ է գալի, ի՞նչն է ձեզ խանգարում Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքների ներքո կամ միջազգային օրենքների ներքո, օրինակ մենք Ինտերպոլի անդամ ենք, կրկին անգամ տալ ռազմական հանցագործությունների համար Ադրբեջանին դատի, օրինակ ի՞նչն է խանգարում Հռոմի ստատուտը, հեքիաթներ են պատմում, հասկանում եք, ընդ որում փորձելով օգտագործել այդ իրավական չիմացության, հա, նորմալ է դա, որ մարդիկ պարտավոր չեն ցենց միջազգային իրավական նորմեքը իմանալ, այդ չիմացության թեզը, ոչ, Հռոմի ստատուտը դա ես տենց եմ համարում, դա Հայաստանի Հանրապետությանը ոչ թե պարտադրված, այլ առաջարկված գործընթացը, որին սրանք ծապտալով գնում են, հասկանում եք, իրավիճակը այնքան զավեշտալի է, որ նույնիսկ քննարկել չի ստացվում նորմալ, կրկնեմ, ինձ համար անձամբ զարմանալի է, երբ որ բարձրաստիճան պաշտոնյաները սկսում են ակնհայտ աբսուրդ խոսել, արդարացնելով իրենց աբսուրդ քայլերը, աբսուրդը տվյալ դեպքում նա է, որ կներես դու պատերազմի առջև ես կանգնած ու դու սրում ես հարաբերությունները աշխարհակահաղաղական կենտրոնից մեկի հետ, չստանալով ոչ մի բան փոխարեն, էլի եմ կրկնում, ստում են, եթե իրենք ցանկանում են քրեական պատասխանատվության հրավիրել ադրբեջանցիներին, հա, կամ ադրբեջանի ղեկավարներին, ի՞նչն է խանգարում դա անել, ի՞նչը, նամանավանդ որ Ադրբեջանը չի վավերացրել Հռոմի ստատուտը ու փաստացի ինքը իր տարածքում չի ընդունում Հռոմի ստատուտի գերակայությունը, իսկ Ինտերպոլը ընդունում է, Ինտերպոլը ընդունում է Ադրբեջանը եւ Հայաստանը, դե տվեք, թե մարդկանց խափելով է կրկին ստելով, չի կարելի, հասկանում եք, իրականում չի կարելի, դա լրջագույն խնդիրների է բերելու։